Բարի երեկո, օր լրատվական ծրագրի հիմնական թողարկման գլխավոր թեմաներն են. Հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 40 անգամ հայ դիրքապահների ուղղությամբ արձակելով ավելի քան 300 կրակոց. Ինչու են Արցախում և ինչ պատկերացումներ ունեն նորանկախ երկրի ձգտումների մասին, բելգիացի խորհրդարանականներն այսօր հանդիպել են լրագրողների հետ. Արցախում գտնվող միջազգային բլոգերներն այսի վերջին օրը առաջնագծում են եղել և ապրիլյան պատերազմից ամենաշատը տուժած բնակավայրում՝ Թալիշում։ Ընդունվել է համատեղ հայտարարություն բլոգերների ազատ արտահայտվելու և ազատ տեղաշարժի իրավունքների վերաբերյալ, դրապարտելով դրանք սահմանափակելուն ուղղված փորձերը։ Հանգիստ Կովկասյան Շվեյցարիայում Travel Blog-ի անդրադարձն Արցախի զբոսաշրջային գրավչությանը։ Մարտի 20-ին և լույս 21-ի գիշերը Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի տարբեր տրամաչափերազիքային զինատեսակներից հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 40 անգամ, հայ դիրքապահների ուղղությամբ արձակելով ավելի քան 300 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը հիմնականում ձեռնպահ են մնացել պատասխանատվություններից և շարունակել վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Հայդատի հանձնախմբի նախաձեռնությամբ Ստեփանակերտ ժամանած Բելգիայի թագավորության Դաշնային և Բրյուսելի շրջանային խորհրդարանների պատգամավորներ Անդրե դե Բյուս դե Վարնաֆը, Էմանուել դե Բոկը և Պիեր Կոմպանին այսօր հանդիպել են լրագրողների հետ, ներկայացրել իրենց տպավորություններն ու հանդես եկել հայտարարությամբ։ Վալոնիա Բրյուսել Դաշնային խորհրդարանի անդամ Անդրե դե Բյուս դե Վարնաֆը, շնորհակալություն հայտնելով Եվրոպայի Հայդատի հանձնախմբի ղեկավար Գասպար Կարապետյանին, ասաց, որ նա ահռելի աշխատանք է տանում Բրյուսելում Արցախն ու արցախյան խնդիրը ճանաչելի դարձնելու համար։ Խոստովանում է, որ իր գործընկերների մեծ մասը չգիտի և պատկերացում չունի Արցախի մասին, բայց երբ նրանց ներկայացնում են, թե որքան կարևոր է Արցախը Կովկասյան տարածաշրջանում աշխարհաքաղաքական հավասարակշռությունը պահելու տեսանկյունից, արդեն իսկ մեծանում է հետաքրքրությունը։ Մեր գործընկերներն ավելի են հետաքրքրվում Արցախով, երբ նրանց բացատրում ենք, որ սա մի երկիր է, որտեղ մարդիկ պայքարում են իրական արժեքների և իրական ժողովրդավարություն ունենալու և պահպանալու համար։ Որպես Բրյուսելի պատգամավորի, այցը Արցախ կարևոր է այնքանով, որ մենք վերադառնալով Բրյուսել պիտի պատմենք մեր գործընկերներին, թե ինչպիսին է Արցախը, թե ինչ արժեքներով են ապրում արցախցիները և ինչպես են պայքարում իրենց ազատության, անկախության, ժողովրդավարական արժեքների և արդարադատության համար։ Այս Արցախ միայն ճանաչողական չէ, ասում է Անդրե դե Բյուս դե Վարնաֆը, նրանք ցանկություն ունեն համագործակցության եզրեր գտնել և այդ նպատակով առանձնացնում է 3 բնագավառ՝ դա առողջապահությունն է, մշակույթն ու ֆրանկոֆոնիան։ Սա Էմանուել դե Բոկի առաջին այցն է թե Հայաստան և թե Արցախ։ Ասում է, այս այցելությունը օգնում է իրեն նորովի հասկանալ արժեքների իմաստը։ Եթե իրենց երկրում ժողովրդավարական արժեքներն արդեն հասանելի են և հաստատուն, ապա այստեղ դրանք կարող են վտանգվել։ Դուք այստեղ առաջին գծում եք, և եթե այսօր մենք չհետաքրքրվենք ձեր խնդրով, վաղը նույն խնդիրը մեզ է պատուհասելու։ Ժողովրդավարությունը ձեր շնորհիվ հասնում է մինչև այստեղ, և հասկանում եմ, թե որքան դժվար է նման պայմաններում պահպանել այն։ Եվրոպայում էլ հեշտ չի, և դրա համար մենք ձեր կողքին ենք ժողովրդավարական արժեքները հաստատելու և պահպանելու պայքարի գործում։ Տարբեր հանդիպումներից ստացած տպավորությունները Էմանուել դե Բոկին թույլ են տալիս եզրակացնելու, որ արցախցիների հայացքն ուղղված է դեպի Եվրոպա, և որ այստեղի մարդիկ խաղաղության ծարավ են։ Արմատներով Կոնգոից Բրյուսելի շրջանային խորհրդարանի անդամ Պիեր Կոմպանին իրեն բելգիացի է համարում, իսկ Բելգիան անվանում է ժողովրդավարության լաբորատորիա։ Առաջին անգամ է Արցախում և այդ այցելությունը մեծ փորձառություն է իր համար։ Մի բան ակնհայտ է, որ դուք անջատողականներ չեք և ձեր պայքարը արժեքների ինքնության համար է, ասում է Պիեր Կոմպանին։ Ցավոք ձեզ ստիպում են, որ ազատության գին վճարեք, իսկ ազատությունն իրականում անգին է։ Ես համոզված եմ, որ ձեր ընտանիքները վճարել են այն թանգինը, որպեսզի պայքարեք այստեղ ժողովրդավարություն ունենալու և ձեր ժողովրդի հետ միանալու համար։ Եվրոպացի խորհրդարանականները պատասխանել են նաև լրագրողների հարցերին, որոնք վերաբերում էին Եվրոպայում տիրող քաղաքական լարված իրավիճակին, Թուրքիայի և Ադրբեջանի վարած ագրեսիվ քաղաքականությանը, այն հարցին, թե ինչպես են վերաբերում այն իրողության հետ, որ Ադրբեջանի կողմից իրենց 3 գործընկերների նկատմամբ միջազգային հետապնդում է հայտարարված, դեր Վարնաֆը անկեղծորեն զարմանում է, որ սև ցուցակում հայտնվել են միայն 3 հոգի, մինչդեռ ավելի շատ պատգամավորներ են եկել Արցախ։
de cette découverte. Ադրբեջանի նման պահվածքը նոր չէ եւ ինձ շատ ծանոթ։ Ինքս էլ եմ առնչվել այդ խնդրին։ Բելգիայում Ադրբեջանի դեսպանը իմ երկրորդ այցելությունից հետո ստիպում էր ինձ երթվել, որ ել չեմ գնալու Արցախ։ Այնպես որ նման պահվածքն ինձ չի զարմացնում։ Emmanuel De Bock-ը ողջունում է Արցախի կառավարության Արցախը ֆրանկոֆոնիայի երկրների շարքում ընդգրկելու որոշումը եւ լիահույս է, որ այդ ծրագրի շնորհիվ Արցախն ավելի շատ ընկերներ ձեռք կբերի։ Վաղը եվրոպացի խորհրդարանականները լինելու են քաղաքային շուկայում պաշտոնական հանդիպումից դուրս սովորական մարդկանց հետ շփվելու համար։ Խորհրդարանականների հաջորդ այցելությունը սպասվում է հունիսին։ Այս անգամ Արցախ կգան Նիդերլանդախոս պատգամավորները։ Գոհար Ռուսնամյան, Հայկ Բաբայան, օր։ Ադրբեջանում Ռուսաստանի դեսպանության աշխատակիցները հերթական հանդիպումն են անցկացրել բանտարկված բլոգեր Ալեքսանդր Լապշինի հետ։ Այս մասին ադրբեջանական Թրենդ գործակալությանն ասել է դեսպանության լրատվական կցորդ Դինիս Ապաշկինը։ Նրա առողջական վիճակը բավարար է, հետաքննությունը շարունակվում է։ Դեսպանությունը մշտական կապի մեջ է Լապշինի փաստաբանի հետ, հայտնել է Ապաշկինը։ Արցախում այսօր ավարտվեց բլոգերների միջազգային ֆորումը, որը կազմակերպվել էր մարտի 19-ից 21-ը Արցախակերտում հասարակական կազմակերպության և Արցախի ժորնալիստների միության կողմից։ Հիշեցնենք, որ ֆորումի գլխավոր թեմաներն էին հակամարտությունների ներկայացումը սոցիալական մեդիայում և բլոգերների ու լրագրողների ազատությունների ապահովումը։ Ֆորումին մասնակցում էր շուրջ 30 բլոգեր 11 երկրից։ Ընդունվել է համատեղ հայտարարություն բլոգերների ազատ արտահայտվելու և ազատ տեղաշարժի իրավունքների վերաբերյալ, դատապարտելով դրանք սահմանափակելուն ուղղված փորձերը։ Մենք Արցախում տեղի ունեցող բլոգերների միջազգային ֆորումի մասնակիցներս, կարևորելով մարդու հիմնարար իրավունքների, հատկապես արտահայտման ազատության և ազատ տեղաշարժի իրավունքների իրացումն ու պաշտպանությունը, շեշտելով այդ հարցում միջազգային հանրության ընդհանուր պատասխանատվությունը, հաշվի առնելով տեղեկատվական ոլորտի ներկայացուցիչների անփոխարինելի դերակատարությունն անաչառ տեղեկատվության տրամադրման գործում, լիակատար աջակցություն հայտնելով Արցախի Հանրապետության ժողովրդին, համոզմունք ենք հայտնում, որ ցանկացած իշխանության քայլերը ուղղված տեղեկատվական ոլորտի ներկայացուցիչների ազատ արտահայտվելու և տեղաշարժելու իրավունքների սահմանափակմանը, ինչպես նաև այդ իրավունքների իրացման համար հետապնդումների քաղաքականությունը, մարդու հիմնարար իրավունքների ու ազատությունների կոպտագույն խոտնահարումները։ Դատապարտում ենք արտահայտման և տեղաշարժման ազատությունների հանդեպ բոլոր ոտնձգությունները և սահմանափակումները։ Փաստում ենք, որ Արցախի Հանրապետությունում տեղի ունեցող այս միջազգային ֆորումը լավագույն պատասխանն է արտահայտման ու տեղաշարժման ազատությունների սահմանափակման և ոտնահարման ուղղությանը ձեռնարկվող բոլոր քայլերին։ Հավաստիացնում ենք, որ մեզանից յուրաքանչյուրը հաստատակամ է ներդրում ունենալու մարդու իրավունքների իրացման, ինչպես նաև խաղաղության քարոզման գործում։ Արցախում գտնվող միջազգային բլոգերներն այցի վերջին օրը առաջնագծում են եղել և ապրիլյան պատերազմից ամենաշատը տուժած արցախյան բնակավայրում՝ Թալիշում։ Այսօր բլոգերները մեկնել են Արցախից, տպավորություններին և դրանց արձագանքներին կարող ենք սպասել առաջիկա օրերին։ Միանշանակ է մի բան, Արցախ այցելությունը բոլորն էլ հաջողված են համարում, շատերը անհատական այցով Արցախում լինելու ծրագրեր ունեն։ Արցախ ժամանած միջազգային բլոգերները լուսաբացը ճանապարհին դիմավորեցին շտապում են առաջնագից, մինչ այդ զորամասերից մեկի մշտական տեղակայման վայրում երուզերով են զարմանում, այնինչ թույլատրելի է, նկարահանում են և հարցնում։ Բլոգերների կարճ կանգառը միայն դրա համար չէր, անվտանգության միջոցառումներն են ձեռք առնվում, զինվում սաղավարտներով և զրահաբաճկոններով, հարմարավետ միկրոավտոբուսին փոխարինում են կոշտ, բայց ամենակարող ամենագնացները և առաջ դեպի խրամատներ։ Զրահաբաճկոնով ու սաղավարտով ուկրաինացի բլոգերը խաղաղության մասին է խոսում, մարդիկ Արցախում խաղաղություն են ցանկանում, սա իր հերթական այցից ստացած տպավորությունն է։ Ձեր հակամարտությունն արդեն 25 տարեկան է, ամենաարյունոտ վերքերն արդեն փակվում են, այստեղ նոր սերունդ է հասակարնում, որը ապագայի իր ծրագրերն ունի, ապագա, որտեղ պատերազմ չկա։ Ռոպեններ անց բլոգերները խրամատում են, այստեղ էլ համոզվում են խաղաղություն ցանկանում են, բայց պատերազմին էլ պատրաստ են արցախցիները։ Դիրքապահներից են տեղեկանում, որ գիշերը հակառակորդը էլի կրակել է։ Դիտակետից դիմացի խրամատներն են երևում։ Այցելության այս հատվածը թույլ կտա Արցախից ստացած տպավորություններն ամբողջացնել։ Առաջին անգամ եմ Ղարաբաղում, ցավոք հիմնականում Ստեփանակերտում էի, շատ բան չտեսա, բայց դա էլ բավական է, որ որոշեմ կրկին գալ, ամեն ինչ ավելի հանգիստ ու մանրամասն տեսնելու համար։ Ի պսմեցի սվեմի գլազամի սպակոյնը նարմալ։ Նոչ մնոգը
Успела еще больше, хотелось бы приехать снова посмотреть. Շատ բան տեսա, ավելի շատ ծրագրեր կան։ Ցանկանային նորից գալ տեսնել։ Դա երկար պատմություն է լինելու, շատ բան կա տեսնելու եւ պատմական ուշարձաններ եւ ժամանակակի զարգացումներ եւ մարդիկ, ում հետ կցանկանայի զրուցել։ Սա հնարավորություն էր այս բավական հեղինակավոր անձանց միջոցով երկխոսելու նաեւ աշխարհի հետ, որովհետեւ նրանցից յուրաքանչյուրը իր հետեւում բավականին մեծ լսարան ունի։ Եվ մեր համար կարևոր է, որպեսզի իրականություն ներկայացվեր, ու խոսքը ոչ միայն բուն կոնֆլիկտին է վերաբերվում, այլ առասարակ այն ամենի մասին, ինչ մենք ունենք Արցախում։ Բլոգերները գիտեն, որ Արցախ գալով առավել ևս ճշմարտությունը պատմելով Բաքվի սև ցուցակում են հայտնվելու։ Անտոն Մերկուրովի անունը դեռ նախորդ օրվանից էր լրահոսում։ Արցախում ոչ միայն մուտքի արտոնագիր է ստացել, այլև պնդել, որ այն իր անձնագրում դրոշմվի։ Мне кажется, это было обязательно, потому что Инстевуме да партадир эр, եւ Ղարաբաղ գալը եւ դա արցանագրելը։ Свидетельствовать этот факт. Գիտի, որ դրա համար կարող է խնդիր ունենալ Բաքվի հետ, բայց դրանից ավելի կարևոր է համարում խոսքի եւ տեղաշարժի իր իրավունքին տեր կանգնելը։ Այս ոգով արդեն հայտարարություն են տարածել Արցախ ժամանած միջազգային բլոգերները։ Мы все за свободу. Մենք բոլորս էլ ազատության կողմնակիցն ենք, ազատ տեղաշարժվելու եւ ազատ արտահայտվելու։ Եվ հերթական անգամ այդ մասին հայտարարեցինք։ Սա կարևոր ուղերձ էր իր մեջ պարունակում նաև ուղված Ադրբեջանին։ Գիտեք, որ վերջին շրջանում հատկապես Ադրբեջանը փորձում է ակտիվացնել Արցախ հայցելող տարբեր շրջանակների այցերի դեմ ճնշումները։ Բլոգերները բոլորին կոչ են անում գոնե մեկ անգամ Արցախում լինել, հիմնավորումները որոշ դեպքերում կրկնվում են, որոշ դեպքերում տարբերվում։ Նիզկի ցենը։ Ցածր գները ռուսական զբոսաշրջիկներին այսօր հիմնականում դա է հետաքրքրում, հատկապես ռուսական ռուբլու արժեզրկման ֆոնին։ Традиционно кухня, ավանդական խոհանոցը, մշակույթը, ճարտարապետությունը, բնությունը, այստեղ օդն ուղակի հիանալի է։ L'hospitalité. Հյուրասիրությունը, շատ հյուրասեր ժողովուրդ է այստեղ ապրում, մի կողմից պայքարի կամք ունի, մյուս կողմից շատ խաղաղասեր է։ Եվ Շուշին, եւ Գանձասարը, եւ մնացածը։ Իհարկե այդ ամենը պետք է տեսնել, լեռները, կիրճերը։ Զբոսաշրջիկի համար հիանալի վայր է, բոլորին էլ խորհուրդ են տալիս գալ։ Հետ դարձի ճանապարհը Թալիշով վերանցնում, այստեղ օբյեկտիվում եւ ավերակներն էին հայտնվում, եւ նորակառույցները։ Թալիշի հուշահամալիրում խմբանկարը հրաժեշտի խորհուրդն ուներ։ Զրահաբաժկումներն ու սաղավարտները զորամասում թողեցին, իրենց հետ հիշողությունները տարան, որոնք շուտով 100 հազարավորների դատին են ներկայացնելու։ Նորեր Հովսեփյան, Աշոտ Գասպարյան, օր։ Մերս Բալթյան երկրներում հայտնի ճանապարհորդական բլոգը Travel Blog LV-ն մեծ հոդված է նվիրել Արցախին ուշադրություն հրավերելով դրա զբոսաշրջային գրավչության վրա։ Հոդվածը վերնագրված է հետևյալ կերպ. հանգիստ գոյություն չունեցող երկրում, Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն։ Կովկասյան Շվեյցարիա նման անվանում է ստացել աշխարհի ոչ մի երկրի կողմից չճանաչված Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ Անդրկովկասում գտնվող Արցախի լեռները 40%-ով պատված են անտարային զանգվածներով, գրում է հոդվածի հեղինակը, նշելով, որ թեպետ երկիրը քաղաքական և տնտեսական մեկուսացման մեջ է և ունի տարածքային խնդիր, սակայն կառավարությունը սկսել է ակտիվորեն զբաղվել զբոսաշրջության զարգացմամբ։ Արդյունքում վերջին 10 տարվա ընթացքում օտարերկրյա զբոսաշրջիկների թիվը ավելացել է ավելի քան 4 անգամ, հասնելով տարեկան 16,000-ի։ Նշում է բլոգը, ընդգծելով, որ տարածաշրջանի վերականգնման ծրագրի նպատակով արտերկրում բնակվող ռուս հայրենակիցների միջոցներով կառուցվել են հարյուրավոր կիլոմետրերով ճանապարհներ, վերակառուցվելու կանգնեցվել են դպրոցներ, հիվանդանոցներ, բնակելի թաղամասեր, վերանորոգվել են ճարտարապետական կոթողներ։ Կայքը նշում է, որ Լեռնային Ղարաբաղ մուտքը հնարավոր է միայն Հայաստանի ցամաքային տարածքով։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն մուտքը գործելու ժամանակ ձեզ կդիմավորեն մի քանի սիրալ իր զինվորականներ, կխնդրեն ցույց տալ անձնագրերը և պարտադիր գրանցվել Ստեփանակերտում, ինչը, ինչպես հետո պարզվեց, տևում է ընդամենը 10 րոպե ու անհրաժեշտ է միայն վիճակագրության համար, գրում է հեղինակը։ Նա ներկայացնում է նաև Արցախի տեսարժան վայրերն ու խոհանոցը։ Արցախի զբոսաշրջային գրավչությունը հաստատվել է համաշխարհային առաջատար պարբերականների կողմից։ Դրանցից կարելի է առանձնացնել New York Times-ի լրագրողի հոդվածը «Տաք ընդունելություն Կովկասում», ինչպես նաև բրիտանական Guardian-ի կողմից Արցախն ամառային արձակուրդներն անցկացնելու լավագույն երկրների մեջ ներառելու փաստը, եզրափակել է հեղինակը։
ՅՈՒՆԵՍԿՕ-ն միավորված ազգերի կազմակերպության հատուկ գործակալություն է, որի նպատակն է կրթության, գիտության ու մշակույթի ոլորտներում միջազգային համագործակցության խրախուսման միջոցով հասնել համընդհանուր հարգանքի և արդարության տարածմանը։ Իսկ Ադրբեջանը մի պետություն է, որի ղեկավարը հերոսի կոչումով է պատվում մեկին, որը քնած հայի եկածնահարել, ու սա նմանատիպ օրինակներից միայն մեկն է։ Եվ հիմա Ռուսաստանում այս երկրի դեսպան հավակնում է գլխավորել աշխարհին խաղաղություն քարոզող ՅՈՒՆԵՍԿՕ-ն։ Ինչևէ, այս պահին դեսպան Բուլբուլօղլին պաշտոնապես գրանցված 9 թեկնածուներից մեկն է։ Իսկ ինչ քայլեր է ձեռնարկում հայկական կողմը։ Սա Պոլատ Բուլբուլօղլուն է, Ռուսաստանում Ադրբեջանի արտակարգ և լիազոր դեսպանը։ Ռուսական հեռուստալիքներից մեկի համար մեկնաբանում է նախորդ տարվա ապրիլին հայ-ադրբեջանական ռազմական ստրացումները։ Վարապաշարը հին է ադրբեջանական քարոջամեքենային հատուկ բոլոր երանգներով։ Այս ամենը իհարկե գուցե սովորական լիներ, եթե ռազմական հռետորաբանություն բանեցնող այս մարդը չհավակներ ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր տնօրենի պաշտոնին։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն իր առջև խնդիր է դնում նպաստել խաղաղության և անվտանգության ամրապնդմանը կրթության, գիտության և մշակույթի ոլորտներում ժողովուրդների միջև համագործակցության ճանապարով։ Հանուկային մարդկային զարգացման ասոցիացիայի նախագահ Կարինե Դանիելյանը ցույց է տալիս ՅՈՒՆԵՍԿՕ-ի կանոնադրության համապատասխան հոդված, ինչպես նաև այն նամակի նախնական տարբերակը, որը պատրաստվում են ուղարկել ՄԱԿ-ի բոլոր համապատասխան կառույցներին։ Պարզաբանում է, որ կետ-առ-կետ ներկայացրել են Բուլբուլօղլուի կենսագրության բոլոր այն հիշարժան դրվագները, որոնք հաշվի առնելու դեպքում ադրբեջանցի երգիչ և համաստեղությամբ դիվանագետ Բուլբուլօղլուն որևէ բարոյական իրավունք չի ունենա նույնիսկ հավակնել այդ պաշտոնին։ Դեռևս սովետական տարիներին, իսկ հետո անկախ Ադրբեջանի տարիներին նա եղել է մշակույթի նախարար, և այդ տարիների ընթացքում ինչպես են ոչնչացվել այսպես կոչված օտար ազգերի ամբողջ մշակույթը։ Մարդու իրավունքների նախին պաշտպան Լարիսա Ալավերդյանը շեշտում է, որ հայկական հանրության բողոքնային չէ, որ այդ պաշտոնին ադրբեջանցի է հավակնում։ Այդ մարդը տարիներ շարունակ ռասիստական և մարդատյաց հայտարարություններ է արել։ Ալավերդյանը նաև Բուլբուլօղլուի անցյալի ցեդրվագներ հիշեցնում, իրավապաշտպանը դիպուկ նկատում է, որ Բուլբուլօղլուի նույնիսկ կյանքի ուղին է համապատասխանում Ադրբեջանի որդեգրած ամեն ինչ նենգափոխելու քաղաքականությանը։ Ես ուղղակի հիշեցնեմ անուն ազգանունը իրական, դա Մամեդով Պոլատ Մարտուզա Օղլի, որտեղ այդպես էր հոր անունը, և կարելի արդեն գնահատել, որ եթե յուր անունն են այս չափ փոխում, ապա ինչ չափ են փոխում պատմությունը և ոչ միայն Ադրբեջանի, այլ տարածաշրջանի։ Արտակարգ և լիազոր դեսպան Արման Նավասարդյանն էլ Բուլբուլօղլուի վարկը քննում է մասնագիտական տեսանկյունից, ասում է այդ մարդը խախտում է դիվանագիտության աստվածաշնչի բոլորը գրված կանոնները, այն է 1991 թվականի Վիեննայի կոնվենցիան, որտեղ հստակ նշված է ապահովել անվտանգություն և խաղաղություն։ Այդպիսի մարդկանց դիվանագետները իրար մեջ անվանում են բարոյական և դիվանագիտական ուռոտ։ Գիտեք, երբ որ խուժանը հասարակական գործեր է անում և գործունեություն է ծավալում, և նրան չեն տալիս նրա գլխին, չեն կանգնեցնում, նա լկտիանում է, սա փաստորեն այդ դեպքն է։ Արման Նավասարդյանը վստահ է, որ եթե համայն հայությունը միացյալ ջանքերով չկարողացավ կասեցնել Բուլբուլօղլուի ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր տնօրենի պաշտոնում ընտրվելը, նա կարող է չափազանց մեծ վնաս հասցնել։ Այդ վնասը կարող է արտահայտված լինել ոչ միայն Հայաստանի դեմ նպատակաուղված քայլերով, այլ վտանգի տակ կհայտնվեն ամբողջ աշխարհում գտնվող բոլոր հայկական հուշարձանները։ 1999 թվականին ՅՈՒՆԵՍԿՕ-ի 30-րդ վեաժողովում որոշում ընդունվեց մարտի 21-ը նշել որպես պոեզիայի միջազգային օր։ Պոեզիան կարող է պատասխան դառնալ ժամանակակից մարդու առջև ծառացած ամենասուր և ամենախոր հոգևոր խնդիրներին, սակայն դրա համար անհրաժեշտ է պոեզիայի վրա բևեռել հասարակության լավուրին չափ լայն շերտերի ուշադրությունը, ասված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի որոշման մեջ։ Որը նշանավոր է հատկապես արվեստագետների և պոեզիայով հետաքրքրված մարդկանց համար, պոեզիայի միջազգային օրը նշեցին նաև Արցախի գրական ընտանիքի անդամները։ Ինչպես ասում են, պոեզիան տոն է, որը միշտ մեզ հետ է։ Արցախի գրողների միության անդամները պոեզիայի միջազգային օրվան նվիրված միջոցառումը սկսեցին Բաքից, նախ ծաղիկների խոնարհում Գրիգոր Նարեկած ուխանդակին, ապա մի հարկի տակ անդրադարձ օրվա խորհրդին ու նշանակությանը։ Ասում են, պոեզիան իր ձևի մեջ է ամփոփում ժողովրդի ձգտումները և հոգևոր բարձրագույն դրսևորումները, ինչպես նաև աշխարհը փոխելու քաջություն է տալիս։ Պոեզիան ճամփորդություն է, որը դուրս չի գալիս իրականության սահմաններից, այն արտահայտում է մարդկանց զգացմունքները, պահանջմունքները և հույսերը։ Ուզիմ սրտետ վարդի ինի, հոքի ումբուր պեղ չշկանիմ, թեքի սրտետ վարդի ինի, ստծու է սրտավ կինի, որ իմ սրտաստու ճուրխմիս, մտնավ տեպեջ վտ կտկիտյամ,
լույսս սրտեդ վարդը կինի։ Ժամանակակից աշխարհում գեղագիտական պահանջմունքները հերոյ են բավարարված համարվելուց, պոեզիան կարող է օգնել այդ հարցում։ 19-րդ դարի ֆրանսիացի աշխարհահռչակ գեղանկարիչ Էժեն Դելակրուան ասել է, առանց պոեզիայի արվեստ չկա, դրանում առավել քան համոզված են գրողները։ Պոեզիան բոլոր ժամանակներում ունի իր անելիքը։ Բանասերությունը դա մարդու մեջ ապրող անսահման ճանկի սերն է եւ միաժամանակ ժամանակի դիմադրությունն է բանասերությունը։ Պոեզիան աստծո ձայնն է մարդու մեջ, աստծո կերտած մարդու մեջ, որ սակայն աստծուց դուրս է եւ այն ինչ աստված թերի է կատարել, բանասերությունը պարզապես պիտի լրացնի այդ թերին։ Համարվում է, որ ամենահին բանաստեղծությունների հիմները ստեղծվել են մեր թվարկությունից առաջ 23-րդ դարում, դրանց հեղինակը բանաստեղծուհի Քրմուհի Էն Հեդո Անանն է, ակադական թակավոր Սարգոնի դուստրը։ Արքայա դուստրը գրել է Նանե Լուսնե Աստծո և նրա աղջկա կորած աստղ Ինաննեի մասին։ Դա շատ հնում, իսկ բանաստեղծ Սոկրատ Խանյանի վերջին բանաստեղծությունը, ինչպես նշեց հեղինակը, ծնվել է անցած գիշեր։ Իմ Արցախի մի մազն անգամ աշխարհի հետ չեմ փոխի։ Վեր են կացել աչ ու ձախից, սատարում են թշնամուն, ինքս կգամ նրանց հախից, կպաշտպանեմ տեղ ու տուն, ես եմ բացել ուղիս կանաչ, լեռնագնա, լուսաջինչ, հայրս դաժան մարդից առաջ, հողս պահ է տվել ինձ։ Օրնա Ռիթը եւս մեկ անգամ անդրադառնալու մեր դասականների եւ ժամանակակից գրողների ստեղծագործություններին, հայ ժողովրդի համար պոեզիան հոգեոր սնունդ է եղել մշտապես։ Հայքնարերգությունը գողթան երգերից մինչև այսօր անցել է զարգացման մեջ ճանապարհ, ամենածանր պահին էլ այն չի լքել հային, եղել է հենակ ուղղորդել նրան դեպի լույսը։ Դավթակ Քերթողից մինչև Նարեկացի, Քուչակ, Թումանյան, Իսահակյան, Չարենջ, Շիրազ, Սևակ, մինչև մեր օրերը։ Երևի ճիշտ են մտածել աշխարհի մեջերը, որ պետք է անպայմանորեն անդրադառնալ պոեզիային, որովհետև պոեզիան առաջին հերթին բնության արձագանքն է, օրինաչափության, բնության օրինաչափության արձագանքն է։ Բնությունը և մարդը այնքան միասնական են, որ հենց Աստվածաշունչը, որ ասում է «ի սկզբանե էր բանը», հենց դա խոսում է խոսքի մասին, դա խոսում է պոեզիայի մասին, և աշխարհում չկա մի ժողովուրդ, որ հարուստ պոեզիա ստեղծած չլինի։ Արցախի գրական ընտանիքն այսօր աշխարհին է ներկայանում իր ինքնատիպ պոեզիայով, և պատահական չէ, որ Անդրկովկասում առաջինն Արցախը կազմակերպեց պոեզիայի միջազգային փառատոններ։ Արցախի պոետներից Վարդան Հակոբյանը, Հրանտ Ալեքսանյանը, Ռոբերտ Եսայանը մասնակցել են Մակեդոնիայի, Ֆրանսիայի, Ռուսաստանի, Լեհաստանի և Հայաստանի պոեզիայի փառատոններին, թարգմանվել է մի շարք լեզուներով, հրատարակվել առանձին գրքերով։ Այդ ձևով նաև պոեզիա մեծապես նպաստում է Արցախի Հանրապետության միջազգային ճանաչմանը։ Գենադի Երեմյան, Մերուժան Հայրապետյան, օր։ Երուսաղեմի Սուրբ Հարութի անտաճարում ավարտվել են Հիսուս Քրիստոսի գերեզմանի վերանորոգման աշխատանքները, որոնք 1810 թվականին տեղի ունեցած հրդեհից հետո առաջին անգամ էին կատարվում։ Ինչպես նշում է Դայլի Մայելը, աշխատանքը վստահվել էր հույն մասնագետների 9 հոգանոց խմբին, ովքեր վերանորոգումն ավարտել են Սուրբ Զատկի նախաշեմին, սրբավարին վերադարձնելով երբեմնի վայաշուկ տեսքը։ Հայտնի է, որ մասնագետները մաքրել են որմանկարներն ու առաստաղը, սալաքարերը, հեռացրել մոմերի մնացորդներն ու դրանք կրկին հետ դրել։ Բրիտանական աղբյուրը հիշեցնում է, որ Սուրբ Հարութի անտաճարի տարբեր հատվածներ գտնվում են հույն ուղափառ, հռոմի կաթոլիկ և հայ առաքելական եկեղեցիների հսկողության տակ, սակայն Քրիստոսի գերեզմանը հսկվում է միաժամանակ 3 եկեղեցիների կողմից։ Forbes-ի հեղինակավոր ամսագիրը հրապարակել է դոլարային միլիարդատերերի ամենամեծ համաշխարհային վարկանիշը։ Աշխարհի ամենահարուստ մարդկանց թվով 31-րդ վարկանիշը 4-րդ անգամ զգլխավորել է Microsoft-ի հիմնադիր Bill Gates-ը։ Նրա ունեցվածքը 75 միլիարդ դոլարից հասել է 86 միլիարդ դոլարի։ Վարկանիշի երկրորդ հորիզոնականում է Berkshire Hathaway-ի ղեկավար Warren Buffett-ը, ունեցվածքը գնահատվում է 75.6 միլիարդ դոլարի։ Amazon-ի հիմնադիր Jeff Bezos-ը 5-րդ հորիզոնականից տեղափոխվել է 3-րդ։ Նրա ունեցվածքը գնահատվել է 72.8 միլիարդ դոլար։ Այդ ցուցակում ներառվել է նաև ռուսաստանաբնակ 3 հայազգի գործարար։
Magnit Manratsa Kharetritsantsi himnakan bazhneter yev glkhavor tnoren Sergey Galitskin Harutyunyan 6.9 milliard dollar unetsvatskov zbaghetsel e 212-rd tegh. Tashin ingerutyunneri khmbi nakhagah yev himnadir Samvel Karapetyan zbaghetsel 566-rd tegh. Nra unetsvatska gnatvum e 3.5 milliard dollar. Rosgostrakh ingerutyan nakhagah Daniil Khachaturov 2 milliard dollarov zbaghetsel e 1066-rd tegh. Forbes-i varkani shum arachin ankam milliardatereri tiva gerazantsel e 2000-a kazmelov 2043 mart. Yerkragndi amenaharust martkants entanor unetsvatska avelatsel e 18%-ov hasnelov 7.67 trilion dollari. Aiskana duk ditum ek ortsragri himnakan thogarkuma. Bari gisher. Հանրապետության տարածքում կդիտվի փոփոխական անպամածություն, սպասվում է անձրև, վարկյանում 3-ից 8 մետր արագությամբ հարավ-արևմտյան անգամի։ Օդի ջերմաստիճանը՝ գիշերը 0-ից 4, ցերեկը 5-ից 10 աստիճան տաքություն։